Ապրիլի վերջին շաբաթը Հայաստանում նշվելու է քաղաքացու օրը։ Իսկ ինչ գիտեն այդ տոնի մասին մեր քաղաքացիները եւ ինչպես են պատասխանում այն նշեն։ Պատրաստվում եմ նշել լավ դրամատրությամբ, արևոտ պայծառուր հա, դուսաղը լավ լինեն մեր հայ ազգն հա։ Ամենակարևորը աշխատանք ունենան, փող ունենան, որ նորմալ ջանքը վայելեն։ Այդ ամենակարևորը։ Ու աշխատածի դիմացել ստանան իրանց տանջանքը։ Ոչ լրիվն են լի արժեքաբրում։ Կան ուրախ մարդիկ գոհեն, մարդիկ կա դժգոհեն։ Է, հիմա ինչ ասեմ։ Կարևոր որ աշխատանք ունենան, փող ստանան, ուտելու խնդիր չունենան, լավ կլինեն։ Էդամ։ Իսկ այդ օրը երբ ալաշում, գիտեք, քաղաքացիորը։ Դե մենք ամեն շաբաթ կիրակի էլ տոն ենք անում։ Իշնի ես ամեն շաբաթ կիրակի դքեֆ եմ անում։ Տոն եմ անում պարտադիր հանգստյան օրերին։ Իսկ այտենց ասենք համաշխարհային տոները ավելի օբշի տոները ավելի լավ ենք նշում։ Ու ցանկալի գլի որ յուրաքանչյուր մարդ այդ տոները կարանան նշանակել։ Նշի էլի, թե կուզ ասենք ոչ շատ ճոխ ձևով, բայց գոնե այս չասի ձևով նշի էլի։ Ավի Բուդանյան խորոված խոզի մսի տեղը։ Լավ կլի, ցանկալի կլի։ Հիմա վիսկի չի խմի, կոնյակ թող չխմի, մի բաժակ արախ խմի։ Նշի բայց, հետ է, ավանդույթը պետք է պաշտպանվի։ Միարդ եմ պատասխանում ենք։ Իսկ ո՞նց եք նշել այդ օրը։ Մեծ ուրախությամբ։ Ինչ եք ախտանակած։ Ինչ եք նախատեսում։ Հելեֆոր ոչ մի բան չենք պլանավոր, այտենց կոնկրետ բան։ Իսկ երբ այդ օրը։ Դե 23-ին։ Անպայման նշելու են քաղաքացի օրը, ամսի 23-ին։ Եմ մոտիկներով շրջապատով հավաքվելու ենք նշել։ Չգիտի, ինչ ենք նշենք։ Լսա Վարդան ջան, լսա։ Գիտեք այդ օրը երբ հավաքվել։ Չէ, չէ, ոչ չէ, գիտեք տղա ջան, Տարիք Սարասկյանի գիմ, յուղի քնի գիմ, միղի, ես մեկ օրը կա կանոն չդեմ։ Խաղակացու օրը։ Ինչի՞։ Խանկախության հետ չի կապված։ Թե չու, Զադիկի։ Այդ ինչի՞։ Ինչի՞ հետ կապված կեղնի։ Չեմ կարասել պատասխան չունեմ։ Երևի ոչ է նշենք։ Տղեկս, դիա տղեկս թող որոշեն, բերեն նշենք։ Ընդոպշի։ Կնշենք։ Հեղափոխությունը կարևոր է, լավ է։ Փոփոխությունները կա էլի որոշակի երևի։ Ոնց որ մնացածը նշում, նրանց էլ դես են պատրաստ նշել։ Իսկ գիտեք եւ եթե այդ օրը։ Ինչքան դիտեմ վերջի շաբաթ գիրակին, հա երևի։ Դրանց եմ լսել։ Ինձ թվում է ավելի դրանց մտահոգիչ թեմաներ կան էլի անանելու։ Ոչի որ թող այդեն լինի, մնացած օրեր ունենք, թող այդեն ունենանք, բայց հիմա դրա կարիք ես այդքան չեմ անհրաժեշտությունը։ Ապրում եմ ես երկրում, գիտեմ, ուղղակի չգիտեմ ոնց պետք է նշեմ, ճիշտ ասած չեմ մտածել նրա մասին։ Ինչ պարտադիր է այդպես նշել, կարևորը որ դու զգաս, որ ինչ մի բան փոխվել է, ինձ թվում է պարտադիր չի դուրս գալ ինչ որ մի ձև նշել իմ կարծիքով։ Իսկ ապրիլի վերջը չէ՞ր։